Սիրելի հայրենակիցներ, այժմ պատիվն ունեմ փոխանցելու ձեզ ազգիս վեհապար հայրապետի նորին սուրբ հոծություն Տեր Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի ողջույնի ուղերձը ապագա հայկական նախաձեռնության առաջին համաժողովի գումարման առիթով։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնից ողջույն ենք հղում և հայրապետական մեր օրհնությունը բերում ապագա հայկական նախաձեռնության հիմնադիրներից և համաժողովի բոլոր մասնակիցներից։ Դուք այսօր համախմբվել եք մեր հայրենիքի և մեր ժողովրդի ապահով ապագայի տեսլականով։ Գոհունակություն է մեզ համար, որ նվիրական այս նպատակի շուրջ միավորվել են մեր ժողովրդի զավակները աշխարի տարբեր երկրներից և պատրաստական են ջանքերներ դնել դիմակայելու համար ներկայիս մեր ազգի առջև հառնած մարտահրավերներին։ 44-օրյա պատերազմի հետևանքով Արցախի շուրջ ստեղծված իրավիճակը մեր տարածաշրջանում և աշխարում ընթացող զարգացումները մեր հայրենիքը կանգնեցրել են բարդ իրադրության հանդիման։ Մեր ժողովուրդը հայտնվել է գոյաբանական սպառնալիքների առջև։ Վճռորոշ այս իրավիճակում ազգային ներուժի համախմբումը, համահայկական երկխոսությունը կարևոր է և հրամայական։ Միայն միասնությամբ իզորու կլինենք հաղթահարելու առկա ճգնաժամը և փորձությունների մեջ տարուբերվող մեր երկիրն առաջնորդել դեպի հուսալի, խաղաղ ու ապահով կյանքի հանգրվաններ։ Մեր միասնության մեջ է, որ պիտի ի հայտ գա մեր իմաստությունն ու զորությունը։ Մեր միասնության մեջ պիտի դրսևորվի հայրենիքի և ազգի շահը ամեն անձնականից ու վաղանցուկից վերդասելու մեր կամքն ու գիտակցությունը։ Համատեղ ջանքերով պիտի հոգ տանենք հայրենի մեր երկրին, որ երաշխավորն է մեր հարատևության։ Այս համուզումով և հավատով մեր ժողովուրդը հայրենիքում և սփյուռքում պիտի ձեռնամուխ լինի հայրենանպաստ և ազգօգուտ իրագործումների։ Նույն նախանձախնդրությամբ մեր եկեղեցականներն իրականացնում են իրենց առաքելությունը մեր ժողովրդի կյանքում, նաև այսօր իրենց մասնակցությունը բերում ապագա հայկականը համաժողովի փորձագիտական խմբերի աշխատանքներին։ Հայրապետական մեր գնահատանքը բերելով ամենքիդ, մաղթում ենք, որ բարձրյալն Աստված զորավիկ լինի ձեզ հայրենանվեր ձեր հանձնառություններում և օրհնի բոլոր ջանքերը, որ նախանձախնդիր ոգով կգործադրվեն հանուն մեր հայրենիքի, Հայաստանի և Արցախի խաղաղության ու ապահովության և աշխարհասփյուռ հայության լուսավոր գալիքի։ Բարի ընթացք համաժողովի աշխատանքներին։ Օրհնությամբ Գարեգին II, կաթողիկոս ամենայն Հայոց։